Հարգելի հեռուստադիտողներ, մենք վերադարձանք, շնորհակալություն, որ մեզ հետ եք եւ մենք այս պահին խոսելու ենք ջազից։ 5 ճանապարհ, 5 պատմություն, 1 լեզու, ջազ։ The Sidewalk 5-ը միավորում է 5 երաժիշտների, որոնց ստեղծագործական ուղիները միավորում են 1 գեղարվեստական գաղափարի շուրջ։ Օգոստոսի 9-ին 19:00-ին Ֆիլհարմոնիայի Առնո Բաբաջանյան համերգասրահում կհնչեն հեղինակային ստեղծագործություններ, որոնցում ավանդույթն ու իմպրովիզացիան միահյուսվում են, ստեղծելով վառ եւ ինքնատիպ ջազային երկխոսություն։ Երեկոյի ընթացքում կլինեն նաև հատուկ հյուրեր, բայց այս ամենի մասին կպատմեն մեր ֆանտաստիկ հյուրերը։ Դաշնամուր Ռաֆայել Պետրոսյան, Լուիս Արավոտի, Հավազային գործիքներ, Հերբերտ Արստամյան։ Շնորհակալ ենք, որ առավոտը կիսում եք մեզ հետ եւ միանգամից առաջին հարցը հնչեցնենք, ինչ պատմություն կա այս գաղափարի ետևում։ Շնորհակալություն, ուրեմն գաղափարի ետևում իրականում մեր ամենօրյա գործունեությունն է մեր ջազով զբաղվելն անկած, որովհետև մենք Հերբերտի հետ բացի այս գալիք պրոյեկտից ունենք տարբեր պրոյեկտներ, որոնցով որ զբաղվում ենք հիմնականում դրանք կամ հեղինակային երաժշտության, որոնք ջազի լեզվով են հիմնականում, կամ ոչ հեղինակային, բայց հեղինակային գործիքավորումներով կատարվող պրոյեկտներ են ու այս պարագայում ունենք հյուր Եկատերինբուրգից Սերգեյ Չաշկին, շատ լավ գիտարահար, ով իր հեղինակային ստեղծագործություններն է բերում իր հետ ու որոշեցինք, որ տենց հնգյակով, կվինտետով համերգ նվագենք, որի որ նպատակը իրականում նույնն է, ինչ որ մեր ամենօրյա գործունեությունը մեր տենց բարձր բան չեմ ուզում ասեմ, բայց բեմի վրա լավ տրամադրություն ստեղծելն է իրար հետ մի քանի երաժիշտներով իրար հետ ինչ որ երկխոսության մեջ մտնելն է, այդ հիմնական ոնց որ մեր ամենա սիրած զբաղմունքն է բեմի վրա, որ այդ հիմնականում ջազը դրանով էլ տարբերվում է, որ այդ երկխոսությունը երաժիշտների մեջ տեղի է ունենում։ Այդ քիմիան պիտի լինի, չէ՞, երաժշտական։ Ու դրա համար որոշեցինք, որ այս անգամ մեր ընկերն էլ իր ստեղծագործությունն է բերում, կլինի համ իմ, համ Հերբերտի ստեղծագործություններից, որոշեցինք տենց մի հատ հետաքրքիր երեկո կազմակերպենք։ Նույն օրը ֆիլհարմոնիայից հետո ակումբային համերգ ունենք, երևի չի կարելի, չէ՞, ակումբի։ Այո, դա գովաստրի։ Ցավոք, մենք դուք ասեք մենք դες անկարծենք ինձ։ Շատ հետաքրքիր, այսինքն այս 5 երաժիշտներով համագործակցություն առաջին անգամ չէ, այսինքն տարբեր պրոյեկտների շրջանակներում համագործակցել եք իրար։ Գիտեք, տարբեր եղել է, որ ես Սոնայի հետ Գյուլխասյան շրջագայության ֆենոմենալ երգչուհի եղել է իր այդ շրջագայության ժամանակ Եկատերինբուրգում նվագել ենք Չաշկինի հետ ու դե մեր երաժիշտների հետ անընդհատ համագործակցության մեջ ենք ստեղ, ովքեր այդ օրը նվագելու են, այդ օրը հյուրը մենակ Սերգեյ Չաշկինն է, մնացածը մեր տեղի երաժիշտներն են։ Հարցս ուղղամ Հերբերտին, ի՞նչն է միավորում խմբի երաժիշտներին, երաժշտական ճաշակը, գաղափարները, թե արժեհամակարգը։ Ինձ թվում է այդ կետերը, որ նշեցիք, այդ բոլորն էլ կապ ունի, այսինքն կյանքում ընկերներ լինելը օգնում է բեմի վրա լավ երաժշտություն ստեղծել, նույն արժեհամակարգ ունենալը նույնպես շատ է օգնում, այսինքն նվագելուց դուք նույնիսկ պետք չի իրար նայեք, դուք արդեն գիտեք ինչ է լինելու, եթե դուք նույն արժեհամակարգն եք կրում, նույն երաժշտությունն եք սիրում, նույն բանի մասին եք մտածում այդ պահին, ուզում եք, որ ոչ թե ձեր էգոն լինի այդ պահին բեմին, այլ ընդհանուր ինչ-որ բան ստեղծեք։ Այ հետաքրքիր ծրագրից կարող ենք օրինակ ինչ-որ մի գործ առանձնացնել ու համարել, որ դա օրինակ կարող է ձեր այցեքարտերից մեկը լինի։ Այցեքարտերից մեկը, այո, ես կառանձնացնեմ, իմ համար ամենասիրելի գործերից է։ Նախ Սերգեյ Չաշկինի գործերը բոլորը շատ հետաքրքիր են, բայց որ ասեմ իրանց մասին կարամ երկար խոսամ, սուտ կլինի, որտեվ առաջի անգամ պետք է նվագենք։ Ես իրանց ձայնագրություններով լսել եմ, բայց բեմի վրա ոնց է դա հնչում, ինքս ոնց որ դեռ մեջի չեմ եղել։ Հետաքրքիր փորձառություն է լինելու այս։ Իմ գրած գործերի մասին չեմ ուզում խոսամ, բայց Հերբերտը ունի շատ գեղեցիկ գործ, կոչվում է Instant Karma,
որի հետևում կա համ հետաքրքիր պատմություն, որտեղ ինքը որ նոր էր գրել, չէր հավատում, որ այդ գործը կարողանալու է հավաքի կպցնի իրար ու վերջը այդ ամենասկզբից ինձ դուր էր եկել ու վերջում որ իր սկավառակը ձայնագրվեց, իր հեղինակային երաժշտություններով ալբոմ թողարկվեց, այդ եղավ իմ ամենասիրելի ոնց որ գործերից մեկը այդ բան ալբոմի մեջի էլի ու ինձ թվում է այդ գործը մարդկանց շատ դուր կգա, որտեվ հետաքրքիր դրայվ կա իր մեջ ու խորհուրդ կտամ այդ գործին ուշադիր լինեն ու համել կարան բանում հարթակներում սթրիմինգներում գրեն Հերբերտ Արուստամյան ու իր ալբոմի մեջից լսեն էլի այդ գործերը, որտեվ այդ ինստանտ կարմայի մեջ իմիջայլոց ես էլ եմ նվագում, բայց մնացած գործերի մեջ կան էլի լավ հրավիրված երաժիշտներ ու հենց այդ է ուզում ասել, որ այս պրոյեկտից զատ նաև կա Հերբերտի հեղինակային պրոյեկտը, որտեղ որ իր գրած գործերն է նվագվում, կա մեր Midnight Avenue կոչվող խումբը, որը որ էլի այս համերգների շարքի մեջ է մտնում ֆիլհարմոնիայի, որ հետագայում սպասվում է, մեր ոնց որ հիմնական խմբերը ինչ որ մենք անում ենք նույն գաղափարի շուրջ է Midnight Avenue-ն Սոնայի հետ ենք Գյուլխասյան նվագում ու ոնց որ այդ պրոյեկտում էլ ենք Հերբերտի հետ Հրաշալի ու դե այլո ձեր հարցին որ վերադառնամ պատասխանեմ Հերբերտ Արուստամյան ինստանտ կարմա տենց է կոչվում Համակարծիք եք թե կավելացնեք կամ կփոխեք ինչ-որ գործ Հիմա անհամեստություն կլինի որ սկսեմ ինձ գովալ, բայց հետաքրքիր այն առումով որ դրսից եկած յուրի հետ փորձելու ենք համել իմ հեղինակայինը նվագել, որ չենք նվագել, այսինքն ամեն անգամ նոր երաժշտի հետ քո ունեցած ստեղծագործությունները փորձելը նոր շնչով միշտ հետաքրքիր է, էլի։ Ջազը հաճախ անվանում են ազատության երաժշտություն, իսկ ինչ է ձեզ համար մասնագիտական եւ անձնական առումով ջազը։ Լսենք Ռաֆայելին, հետո Հերբերտին, հա։ Իմ համար այդ ազատությունը մի քիչ այդքան չեմ հասկանում, որովհետեւ ջազը ոնց որ եւ յուրաքանչյուր երաժշտություն ինքը իր ֆորման ու մոտեցման ձևը ունի ու ինքը ազատություն չի այնքանով որ չի կարա լինի քաոս, այսինքն կան որոշակի կանոններ, որոնցով որ դու պետքա կոպիտ ասած խաղաս։ Դա եթե կլինի թե տրադիցիոն ջազը, թե ժամանակակից ջազը, բոլորը իրենց կանոններ ունեն ու առանց այդ կանոնների հիմնականում քաոս է լինում, չնայած տենց երաժշտություն էլ կա, բայց այս դարում ամեն ինչ կա, բայց եթե խոսում ենք ջազի մասին, կոնկրետ նրա մասին, ինչ մենք ենք սիրում, առանց քննադատելու որևիցե այլ ճյուղեր, եթե այն ինչի մասին մենք ենք խոսում, ինքը ազատություն է այնքանով, ինչքանով որ մարդը ի վիճակի ազատ արտահայտվել, այսինքն մենք ազատ ենք, բայց պետք է հասկանանք, ինչ հասարակության մեջ ենք, մերկ չենք կարող վազվզել դուրսը մարդկանց անիմաստ տեղը չենք կարող վիրավորենք, այսինքն ինչ-որ կանոններ կա, որոնցով որ ապրում ենք, նույնն էլ ջազն է, ինքը ազատ արտահայտվելու միջոց է, բայց ինքը այն անտեղյակ մարդկանց համար եմ էլի սա ասում, ինքը նենց չի, որ դասական երաժշտությունը կանոններով է, ջազը անկանոն է, չէ, նույն ձև կանոններով է, ուղղակի փնչողությունն է այլ ու ի տարբերություն դասականի, որտեղ արդեն գրված նյութ է, ջազը ենթադրում է, որ այդ հանկարծաբանությունը բեմի վրա է կատարվում, այսինքն այն գործը, որ կոմպոզիտորը անում է նստած տունը գրում է, ջազ նվագողի խնդիրներից մեկը դա բեմի վրա ստեղծելն է առանց ու բնականաբար նախորոք բաներ կա որ քո իմպրովիզացիոն լեզվի մեջ արդեն արմատացած է բայց հիմնականում ջազի իմաստը հենց այդ հանկարծաբանությունն է բայց ինչ որ կանոնների սահմաններում Տեսանք Հերբերտին, այո, իհարկե։ Իմ համար մի քիչ մոտեցումը ուրիշ ձև է, որովհետև ջազը դա երաժշտական ոճ է, այսինքն նույն փոփ երաժշտության մեջ էլ կա այդ ազատությունը կամ դասական երաժշտության մեջ է կա,
կատարողը այդ բան եթե զգում է ազատություն, իր գլխի մեջ է ազատությունը։ Ի նկատի ունեմ նույն ձևի կանոններ ոնց որ ունի դասական կամ փոփ երաժշտությունը, որը բաժանած է ժանրերի, նույն ձևի ջազն է, ուղղակի ինչ որ ազատությունը պայմանավորված է ասելը երևի իմպրովիզացիոն բնականաբար իմպրովիզացիոն կտորի համար, բայց նույն փոփ երաժշտության մեջ էլ է հնարավոր իմպրովիզացիաներ անել, նույն ռոքի մեջ կարող է գիտարիստը որոշի այդ բանին Տենց կարծիք կա, որ ասում են, բա դե դուք ջազի մեջ ինչ ուզում նվագում եք, էլի կարող սխալ։ Իրականում հենց այդ կարծիքները հաշվի առնելով հնչեցրեցի այդ հարցը։ Եվ մի հարց, այսօր երիտասարդ երաժիշտներին որքանով է հետաքրքրում ջազը, ինչ եք կարծում եւ ինչպես կարելի է ավելի հասանելի դարձնել լայն զանգվածներին։ Ինձ թվում է պետք չի ավելի հասանելի դարձնել, որովհետև ինքը հասանելի չի արդեն, այսինքն ես գտնում եմ, որ ամեն լավ բան հասանելի է այնքան մարդու, ինչքան որ պետք է, որ պետք է, ինձ տենց է թվում, այսինքն արհեստական շատացնել ջազ լսողների լսարանը, իրանք միշտ եղել են, մեր երկրում ամենավատ են 90-ականների շրջաններում եղել են ջազ ակումբներ ու որոնք հասցեներով չգիտեմ, բայց գիտեմ, որ եղել է Սիդնեյ ակումբ, ես այդ ժամանակ նոր ծնված եմ եղել։ Ես էլ դուք իման։ Բայց սենց տեղեր ա եղել, որոնք որ էնտուզիազմի վրա են պահվել ու մարդիկ գնացել լսել են ու մինչ օրս էլ տենց դա տեղի ա ունենում ու այսինքն միշտ կա այն քանակը մարդկանց, ովքեր որ թույլ են տալիս, որ այս ժանրը, այս ոճը ապրի։ Բայց այսօրվա երիտասարդները հետաքրքրված են արդյոք։ Շարքում 90% այսօր երիտասարդներ են կարելի։ Ավելի շատ են հետաքրքրված, քան նախկինում, քան օրինակ 10 տարի առաջ։ Երևի այդ ինֆորմացիայի ազատ տարածվելուց է ինտերնետի շնորհիվ, թե համել լիքը այլ պատճառներ կան, որ ջազը շատ ավելի տարածում է գտել, նույն օրինակ մեր մեծ հայ ջազմենների շնորհիվ, թե այն ամենաավագ սերնդի Լևոն Մալխասյանի, թե Վահագն Հայրապետյանի, թե Տիգրան Համասյանի շնորհիվ ինքը շատ մեծ տարածում արդեն գտել է ու ինձ թվում է այդ մարդիկ ամեն ինչ անում են, մենք էլ մեր հերթին, որ հնարավոր տարածում գտնի, բայց արհեստական այն շումիխ բանը անընդհատ ուսերեն բառը ճիշտ է միգուցե ոչ եթերային բայց դե այն աղմուկը որը բարձրանում է տենց փոփ ժանրում այդ տեսակ աղմուկը չի կխանգարի կազմում ջազին, որտեվ ամեն ինչ արվում է ու շատ լավ է։ Ու իմիջայլոց անպայման ուզում եմ նշեմ, անուններ չտամ, բայց ջազի միջազգային օր են կազմակերպում, կան կազմակերպություններ, որ դրանով զբաղվում են, մենք ջազի ասոցիացիա ունենք, որը որ մեծ գործ է, էլի ամեն երկրում չի։ Ես օրինակ Ռուսաստանում շատ եմ եղել, այնտեղ կա ջազային կյանք, ջազային աշխարհ, բայց Հայաստանը ու հատկապես Երևանում այս մասշտաբների համեմատ շատ լավ վիճակում է այս ժանրը ու առաջ է շարժվում։ Եվ վերջում թերևս հնչեցնենք վերջին հարցը, որտեղ մեր եթերաժամանակը շատ սուղ է։ Ես միշտ այդ հարցը տալիս եմ լավ երաժիշտներին եւ հերթադիտողին կարծում եմ ես հետաքրքիր է։ Ասեք top 3 այն արտիստներին, որոնցով ոգեշնչվել եք ու, չգիտեմ, ձեր սրտում ուրիշ տեղ ունեն։ Սկսենք Հերբերտից։ Միանշանակ Չիկ Կորեա, դաշնակահար, Հերբի Հենկոկ, եթե վերաբերվում է ջազին։ Իհարկե։ Եվ կնշեմ հարվածային գործիքներ նվագող Էրիկ Արլանդին, որ մեծ ազդեցություն է ունեցել։ Ռաֆայել։ Ես ուրեմն պիտի բաժանեմ սենց մի հատ բան ասեմ, էլի իմ իրականության վրա մեծ ազդեցություն են ունեցել հենց հայ երաժիշտներ Վահագն Հայրապետյանն ու Լևոն Մալխասյանը, որ իրանց հենց Լևոն Մալխասյանին առաջի անգամ լսելուց եմ հասկացել, որ ուզում եմ այս երաժշտությունով զբաղվեմ, իսկ միջազգային դաշտից էլի ոնց որ Հերբերտը ասեց, Չիկ Կորեան իմ ամենասիրելի երաժիշտներից է, Քիթ Ջարետ ու
Երևի Bud Powell երեքն էլ դաշնակահարների անուններ տվեցի, բայց շատ են, մի քիչ անարդար հարց է իմ կարծիքով, էլի։ Կարծում եմ հեռուստադիտողին շատ կհետաքրքրի։ Շնորհակալ ենք իսկապես բովանդակային հետաքրքիր զրույցի համար։ Եվս մեկ անգամ մեր հեռուստադիտողին հիշեցնենք, որ օգոստոսի 9 ժամը 15-ին Ֆիլհարմոնիա Առնո Բաբաջանյան համերգասարանում կընչեն հեղինակային ստեղծագործություններ։ Մեր հյուրերն էին դաշնակահար Ռաֆայել Պետրոսյան, հարվածային գործիքներ Հերբերտ Արուստամյանը։ Եվ քանի որ ցավոք սրտի չէին կարող նշել, թե որ ակումբն լինելու, Facebook-յան էջեր ինչ որ հարթակներ կտրամադրենք մեր հեռուստադիտողին, որ կարող են ինչ որ ինֆորմացիա գտնել, թե որտեղ երեկոյան կարող են վայելել այս թույն մյուզիկը։ Հենց մեր էջերում կարող են անձնական էջերում գտնել մեզ։ Շատ լավ, օգոստոսի 9-ին գնում եք տոմսերը, գնում եք թույն համերգի։ Իսկ եթե ժամանակ չունեք, մի ավելի ուշ արդեն ակումբային տարբերակով, չնայած բոլորը գիտեն, թե որ ակումբում եւ որտեղ են հնչում լավ մյուզիկա։ Կարիք չկա հնչեցնելու եւս մեկ անգամ։ Շնորհակալ ենք շատ, այսքանով ավարտվեց մեր եթերը։ Սա հուլիսի 30-ն է, ամառվա երկրորդ ամսվա վերջին եթերն է։ Ավարտեցինք մոլիտվին, այո։ Բա։ Ձեզ լավ օրվա շարունակություն, լավ մնացեք։